Գուցե եմ հետախուզվողների ադրբեջանական ցանկում։ Ոսկևանցի Սերյոժա Ալեքսանյան նորեր առաջ լսեց Բաքուն 18 հայերի մեղադրում է ադրբեջանաբնակ Բաղանիսայրում գյուղում ցեղասպանություն գործելու համար։ Կոն կարող է գիտենայինք կա թե չէ։ Բաղանիսայրումն ադրբեջանի պահանջած 4 ոչ անկլավային գյուղերից է՝ հայկական Բաղանիսին ու Ոսկևանին կպած։ Ըստ ադրբեջանի դատախազության 90 թվականի մարտի 24-ին հայերը խոշոր դրամաչափի զենքերով 10 հոգու են սպանել։ Այդ օրը եւ դրան նախորդած լարված ամիսները լավ են հիշում հայկական երկու գյուղերում։ Հանրապետական մայրուղին ադրբեջանական այդ գյուղով էր անցնում։ Գիշերները միշտ խնդիրներ առաջանում։ Թե մեքենաների վրա կրակում էին, թե քարերին դիտում, ինչևիցե վտանգ էր ներկայացնում դամես։ Մի քանի, ոչ թե մի քանի երկար, մի քանի տասնյակ դեպքեր թե կրկնվեցին, ու ոնց ինչպես ասում են, տանակը ոսկորին հասավ, այդ ժամանակ, թե մի քանի օր իրանց Նորուզ բայրամի հետ էլ զուգադիպում, գուցե տոնից իրանք ոգևորված ավելի էին ակտիվ, թե ինչ, վերջապես ժողովրդի բաժակը լցվեց համբերությանը, որոշեցին դարձել լուծել։ Սերյոժա Ալեքսանյանը պնդում է հայկական կողմն անվտանգության հարցը լուծել, ընդ որում մի քանի որսորդական հրացանով։ Ադրբեջանցիներն այդ ճանապարհին քարեր նետելուց բացի նաև գյուղերից մարդ ու անասուն էին գողանում։ Իրանց 10 մարդ ամացել, 20-ն ամացել։ Ոնց է ցեղասպանություն արած։ Բաղանիստի Լևոն Ավաքյանի կինը ադրբեջանական արկից է սպանվել, որբ թողնելով 3 փոքրերին։ Մենք էլ ցուցակներ կազմենք, հարցնում են բաղանիստիները եւ պատկերացնում, թե ինչ կլինի, եթե Բաղանիսայրումը փոխանցվի Ադրբեջանին ու նրան զինուժը ճանապարհին հայտնվի հետախուզվողների ցանկով։ Այն մարդիկ կարող է մի չկանել, մահացելին, չէ՞, բայց կարող ասորը գուտ մեզ բռնեն, ասին այս անգ։ Կվերադառնանք 90-ականներ, ասում են այս գյուղերի բնակիչները։ Լավ բան չկա ոչ միտեղ, լավ սպասումներ ունենք, եթե դրանք եկան, որովհետև չենք կարա, ոչ հողը մշակենք, ոչ անասուն տենք, էլ էստեղ ուր ենք ապրում։ Էն այս ես էսեք գերերն է, տալիս եք ու, ճաններոտ ազատ, միջև կիրովական ազատ թուրքը գնում է։ Հենց Բաղանիսում ծնվել եմ, հարևանի տղի հետ ամուսնացել եմ։ Բաղանիսի կինը ներկայանալ չցանկացավ, մի չգործող առևտրի կենտրոնի մոտ էր։ Հիշեց Փաշինյանի միտքը, թե Կիրանցից Բաղանիս մի խանութ, ռեստորան, հյուրատուն չկա։ Թուրքից ինչ ենք սպասում, աղջիկ ջան։ Լավ բան սպասում եք, 84 տարեկան կին եմ, ապրում եմ ըստեղ։ Չգիտեմ ինչ անելու։ Նստացրել են, ինչ որ ղեկավար մարդ ասում է, ճանապարհի վրա ասում է, ռեստորան չկա, ռեստորան չկա, տո ինչ ասեմ նման մարդուն։ Այնպես չէ, որ խաղաղություն չենք ուզում, ասում են Ոսկևանի Բաղանիսի բնակիչները։ Սերյոժա Ալեքսանյանը 15 տարվա զինվորական ու 10 տարվա համայնքապետ է եղել։ Չի կարծում, թե նախկինում ադրբեջանաբնակ գյուղերը փոխանցելով խաղաղությունը մոտեցնելու ենք։ Խաղաղությունը ամենաշատը սահմանին է պետք, սահմանապա ժողովրդին է պետք, բայց սա խաղաղություն չի, սա ստորացում է։ Մեր ժողովրդին, հաղթած ժողովրդին, մենք նորից տանում ենք հակառակորդի կրակոցի տակ, հակառակորդի նստեմացնում ենք էլի։ Այսօր եթե այդ խաղաղության տակ Ոսկեպարծին, ես չէ, Ոսկեպարծին չի կարողանալ իրատանը իր կառուցածումն ապրի, դա խաղաղություն չի։ 20 կիլոմետրի վրա աճարկուտում է դուստրա ապրում։ Բաղանիսայրումում ադրբեջանցիները հաստատվեն 180 կիլոմետր պիտի անցնի, բայց շեշտում է, հարցը մետրերը չեն։ Ըստեղ անվտանգության խնդիրա, եւ իշխանությունը նակլի, որ մի մետրին 3 մետր զիջի, բայց այն ազգաբնակչության անվտանգություն երաշխավորի, ոչ թե ասի մերը չի իրացենք տալի, այդ մերը չեն, մենք էլ գիտենք մերը չի, այսօր էլ գիտենք մերը չի, մենք մերը ըստեղ ապրելու խնդիրն է, մեր երեխի անվտանգությունն է։ Իրանք Երևան նստած որոշումն է, մերը չի, ես էլ գիտեմ մերը չի, այն ժաման 90 թվին էլ գիտեին, որ մերը չի։ Անվտանգ հարևանություն էլ չի պատկերացնում Բաղանիսցի Լուսիկ Ավաքյանը, թեպետ հարևանների հետ մինչև 80-ականները վատ չէին, գնում գալիս էին, Բաղանիսի արտելում էին ձևվում Բաղանիսայրումի ադրբեջանուհիների զգեստները։ Մի արդեն մինմունը որդին սպանել, ամուսինն ու ախպերին սպանել, ոնց կլի։ Տավուշի այս գյուղերում օրերն սկսվում ու ավարտվում են գյուղամեջի քննարկումներով։ Անորոշությունը չի ցրվում, բայց հեշտանում է սպասելը։ Սպասում ենք, սպասում ենք, դենում ինչ կանեն։